Տիկինմանը ասյան մենակ միկրոֆոնները այո զգնորսությամբ զբաղվող քաղաքացիները բնակիչները որոնք այդ տարածքում հիմնականում հենց այդ գործով էլ զբաղվում են երեք ակցիա են իրականացնում գիտեք ծանոթ եք իրադարձություններին դա այդ մարդկանց ապրուստի միակ միջոցն է երբ որ կառավարությունը փորձում է դա արգելել արդյոք այստեղ նրանց իրավունքների խախտումներ չկի վերջո այլ ընտրանքն ինչ է առաջարկում կառավարությունը այդ մարդկանց Մենք այս հարցի հետ կապված արդեն իսկ ուսումնասիրություն սկսել ենք երեկվա իրադարձությունները անմիջապես սկսելուց հետո, ասեմ ավելին, իմ հանձնարարությամբ իմ ներկայացուցիչները նաև այցելել են այս պահին ձերբակալված անձանց և ըստ էության մենք լսել ենք նաև նրանց մտահոգությունները, այս պահին ուսումնասիրում ենք թե խնդրի հետ կապված գլոբալ հարցը, որովհետև բնական է, որ բոլոր ոլորտներում էլ պետությունը հստակ պարտավորություններ ունի և կարևոր է հասկանալ, թե պարտավորությունների որ մասն է կատարվում, որ մասը չի կատարվում օրինակ և ինչ ձևով է հնարավոր երաշխավորել այդ պարտավորությունների կատարումը, բայց դրանից բացի նաև ուսումնասիրում ենք մյուս կտորը, որը վերաբերում է տարբեր իրավապահ մարմինների հետ կապված գործողություններին վերաբերելի հարցերին և ամբողջական ուսումնասիրությունից հետո մենք արդեն հանդես ենք գալու հստակ առաջարկներով և եթե կարիք լինի նաև տարբեր պետական մարմինների գործողությունների հետ կապված հստակ գնահատականներով։ Իսկ ես պարզաբանել են, թե ինչու են վերետավորները միանգամից մտել գյուղ ու առանց որևէ բան ասելու բերման ենթարկել քաղաքացիներին։ Հիմա նորից ասեմ, մենք այս պահին լսել ենք քաղաքացիներին, այսինքն մենք լսել ենք քաղաքացիների տեսակետը, թե ինչ են նրանք ասում խնդրի առնչությամբ և իրավիճակի առնչությամբ։ Մենք ընդհանրապես բանավոր հաղորդակցություն ենք իրականացրել պետական մարմինների հետ, բայց դրա համար, որպեսզի կարողանանք հստակ գնահատական տալ, ինչպես շատ այլ դեպքերում, օրինակ վերջերս տեսել եք, մենք օրինակ ոստիկանության գործողությունների հետ կապված խախտման որոշում ենք կայացրել, մենք կարիք ունենք ստանալու նաև հստակ տեղեկատվությունը պետական մարմիններից և այդ ամենահամադրելու արդյունք ոստիկանությունը արդյոք պարզաբանել է գրավոր մենք դեռևս մենք գրավոր չունենք դրա համար չենք կարող տեսեք այս պահին անհետ կորածների հարազատները գերիների ծնողները գտնվում են կառավարության մոտ եւ նրանք հայտարում են որ տևական ժամանակ է իրենց որևիցե մեկը չի ընդունում ոչ Նիկոլ Փաշինյանը ոչ գլխավոր դատախազը եւ նրանք սպասում են պատասխանի ի վերջո չկա հստակեցում անհետ կորածներին հայտնաբերելու ուղղությամբ գերեվարված խմբի հնարավոր վերադարձի մասին դուք այդ մարդկանց հետ զրուցել եք կամ առհասարակ հնարավոր է միջնորդեք տվյալ կառույցների որպեսզի այդ հարցը պահեն ուշադրության կենտրոն գոնե Աննա Վարդապետյանը ձեր ընկերուհին է կարողա ձեզ լսի իրենց հրավիրին առաջին հերթին ես այստեղ հանդես եմ գալիս որպես պաշտոնատար անձ և բնականաբար որպես պաշտոնատար անձ, իսկ մասնավորապես որպես մարդու իրավունքների պաշտպան ունեմ հստակ լիազորություններ և այդ լիազորությունների շրջանակներում ոչ միայն իրացնում եմ կոնկրետ գործառույթներ, այլ նաև պետական մարմիններին առաջարկություններով կամ կոնկրետ գործողություն իրականացնելու պահանջներով եմ դիմում։ Ինչ վերաբերում է գտնվելու վայրն անհայտ զինծառայողների և այլ անձանց հարազատներին, հատուկ արձանագրեմ, որ մի քանի խնդիրներ հենց մարդու իրավունքների պաշտպանի միջամտությամբ են լուծվել, և դրանցից մեկը օրինակ նրանց որպես տուժողներ գրավելու և այլ հարցերը, որոնք իրավական բնույթի հարցեր են, և այո, մարդու իրավունքների պաշտպանի միջամտությամբ են այդ թվում լուծում ստացել։ Անհայտ կորած զինծառայողների հարազատներին ես ինքս ընդունում եմ պարբերաբար և բավականին հաճախակի պարբերականությամբ իհարկե իմ ծանրաբեռնվածությունն էլ բնականաբար շատ մեծ է և փորձում եմ այդ գրաֆիկի շրջանակներում համապատասխանեցնել և կարողանալ նրանց հետ զրուցել, այդ թվում առաջին հերթին նաև մարդկային տեսանկյունից հանգամանքը նկատի ունենալով, բայց նաև իրավական տարբեր հարցեր նկատի ունենալով։ Հիմա ինձ մոտ այս փուլում մենք հստակեցնում ենք արդեն ոչ թե գլոբալ ինչ-որ հարցադրումներ, որովհետև դրանք պարբերաբար ես ոչ միայն գրավոր, նաև բանավոր բոլոր պետական մարմինների հետ քննարկում եմ, բայց նաև հիմա ես փորձում եմ յուրաքանչյուր հարազատի մտահոգությունները առանձնացնել, որովհետև այսպես պարզ ասեմ, էլի երբեմն շատ հիպոթետիկ և գլոբալ է ստացվում, մարդիկ օրինակ կարող են ընդհանուր մարդիկ բարձրաձայնում են օրինակ մեկ ընդհանուր խնդիր, գլոբալ խնդիր, հետո պետական մարմինները ասում են, չէ, այս խնդիրը լուծվել է, և այդտեղ ըստ էության գնում ենք փակուղի, դրա համար անհրաժեշտ է դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք դետալային առումով հասկանալ, թե
կոնկրետ դեպքում խնդիրը որն է, կոնկրետ դեպքում օրինակ կա ԴՆԹ հետազոտության հետ կապված խնդիր, կամ միգուցե կա օրինակ գործի քննության հետ կապված խնդիր, եւ հստակ կարողանալ այդ բոլոր հարցերին պատասխան տալ այլ իրավիճակում եւ այլ պայմաններում։ Մենք պարզապես սուղակի այսպես հանրային առումով անընդհատ խոսելու ենք, բայց խնդիրը լուծում չի ստանալու։ Շրջանցում եք ճիշտ ասածուղի հարցը, դուք հնարավոր է որպես մարդու լավագույն պաշտպան միջնորդ եք Նիկոլ Փաշինյանին, Աննա Վարդապետյանին ընդունել հետ անկախ։ Կներեք, դա մարդու իրավունքների պաշտպանի գործառույթի շրջանակներում ընդգրկված հարց չէ, միջնորդություն ներկայացնելը, ընդունելություններ կազմակերպելու, բնականաբար պետական մարմինները իրենք են որոշում ընդունելությունների կազմակերպման իրենց գործելակերպը։ Այստեղ շատ կարևոր է հաջորդ հանգամանքը, եւ որպես մարդու իրավունքների պաշտպան իմ տեսանկյունից իմ լիազորությունը կանում է նրանում, որ ես պետք է հասկանամ, արդյոք պետական մարմինները յուրաքանչյուր կոնկրետ դեպքով ցուցաբերել են օրինակ խնդրահարույց վարքագիծի նկատի ունեմ մարդու իրավունքների տեսանկյունից եւ փորձել հարցերին լուծում տալ։ Ես մի օրինակը բերեցի, երբ խոսքը վերաբերում էր գտնվելու վայրն անհայտ ծառայողների ծնողներին որպես տուժող ներգրավելու խնդրի հետ։ Ես ինքս արձանագրեցի, որ խնդիրը, երբ որ նրանց չեն ներգրավում, բանակցություններ վարեցինք իրավասու մարմինների հետ եւ խնդիրը իրավական առումով գոնե լուծում ստացավ առնվազն։ Մնացյալ հարցերը բնականաբար դարձյալ դետալացվելու կարիք ունեն եւ ըստ յուրաքանչյուր դետալացման հնարավորություն պիտի ունենանք այդ խնդիրները հասցեավորելու։ Երկու ադրբեջանցիները, Ախունդովը եւ Բաբիրովը, որ հանձնվեցին Ադրբեջանի ընկերիներ դիմաց, ձեզ հայտնի այն իրավական ակտը, որի հիման վրա հանձնվեցին, որովհետև տպավորություն է, թե վարչապետը ում ուզում ազատություն է շնորում, եւ սա հասարակության քրեայիրավական պաշտպանության իրավունքի խախտում կարող է դիտարկվել։ Այս պահին դեռևս ես չունեմ դրա վերաբերյալ գրավոր տեղեկատվություն, եթե խոսքը գերիներին է վերաբերում, իմ գործառույթի շրջանակներում ես եւ իմ ներկայացուցիչները այցելել ենք նրանց, խորհրդապահական զրույցներ ենք պարզապես ունեցել, վերլուծում ենք հիմա եւ ամփոփում ենք մեր ստացած տեղեկատվությունը, մնացալ հարցերի հետ կապված դեռևս ես չունեմ գրավոր տեղեկատվություն։ Չէ, ես բնականաբար հնարավոր ցանկացած տեղեկատվության տրամադրման խնդրանքով դիմում եմ եւ այս պահի դրությամբ դեռևս չունեմ այդ տեղեկատվություն։ Տիկին Մանասյան, օրերս Հայաստանում արտառոց դեպք է տեղի ունեցել, ռուս ռազմական ոստիկանները Հայաստանից ձերբակալել, առևանգել են եւ Ռուսաստանի Դաշնություն են տեղափոխել օտար երկրյա քաղաքացու։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք սա խնդրահարույց չէ, երբ որ օտար պետության հատուկ ծառայությունները ինքնիշխան պետությունում ձերբակալություններ են իրականացնում եւ նրանց տեղափոխում այլ երկրներ։ Այս խնդրի վերաբերյալ տեղեկատվությունը ստանալուց անմիջապես հետո, երբ որ մամուլում տարածվել է տեղեկատվությունը, ես դարձել անմիջապես դիմել եմ իրավասու մարմիններին, շեշտադրումը բնականաբար կատարելով մարդու իրավունքներին վերաբերելի հարցերի վրա, որովհետեւ այլ հարցերի տեսանկյունից ես դարձալ չունեմ մանդատ։ Այս պահին ես դեռևս չեմ ստացել խնդրին վերաբերելի ամբողջական տեղեկատվությունը, ես չունեմ եւ այս պահի դրությամբ, այսպես ասեմ, ես դեռևս չունեմ ամբողջական տեղեկատվությունը հարցի վերաբերյալ։ Օրինակ, արդյոք անձը տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնություն, ի՞նչ գործընթացի շրջանակներում է դա տեղի ունեցել, ես դրա վերաբերյալ տեղեկատվություն չունեմ, բայց եթե մարդու իրավունքների վերաբերելի խնդիր արձանագրվի կոնկրետ կոնտեքստում, այսինքն եթե ստանանք հստակ պարզաբանումները եւ պարզ լինի, որ մեր պետական իրավասու մարմինների տեսանկյունից խնդրահարույց որևէ տեսակի իրավիճակ կա, բնականաբար կմիջամտենք վստահաբար։ Հայաստանի Հանրապետությունում ռուս ոստիկաններն են, ռազմական ոստիկաններն են մարդ ձերբակալում, դա արդեն մարդու իրավունքների խախտում չէ։ Ես նորից եմ ասում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ես պաշտոնատար անձ եմ եւ ոչ թե սովորական քաղաքացի, ով կարող է պարզապես ենթադրությունների հիման վրա կատարել եզրահանգումներ, ես էլ դրա համար պատասխանում եմ, որ հենց որ ես ստանամ այնպիսի տեղեկատվություն, որը ինձ հնարավորություն կտա արդեն հստակ եզրահանգումներով խոսել, ես անմիջապես հստակ եզրահանգումներով կխոսեմ։ Հակառակ պարագայում կարող է ստացվել իրավիճակ, որ ես ասեմ մի բան, վերջում պարզվի, որ իմ ասածը ընդհանրապես արժանահավատ չէ։ Ներողություն, հերթական անգամ ռուս ռազմական ոստիկանները ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունից որևէ մեկին, ես նորից եմ կրկնում, ես չունեմ տեղեկատվությունը, թե ինչպես է դա տեղի ունեցել, որովհետև առնվազն գոյություն ունի։ Ես չեմ ստացել գրավոր տեղեկատվություն, այսքանով ավարտենք սա։ Ո՞ւմ եք դիմել։ Դիմել եմ իրավասու մարմիններին, որպեսզի ստանամ տեղեկատվություն։ Կասեք, թե գլխավոր դատախազությունը, թե ազգային անվտանգության ծառայությունը։ Տիկին
Հանասյան, եմ արդու իրավունքների պաշտպանության օրը մի խումբ իրավապաշտպաններ քաղաքացիներ ձեր կառույցի մոտ բողոքում էին ձեր աշխատանքից, որ մի պատեղում չէ, ըստ ձեզ ո՞ր խնդիրների վրա ուշադրություն չեք դարձնում, որ ձեր աշխատանքից դժգոհություններ կան։ Անկեղծ ասած, մեր աշխատանքի հետ կապված դժգոհություններ բացառապես քաղաքական գործունեությամբ զբաղվող անձինք են սովորաբար ներկայացնում։ Ինձ համար մշտապես կարևոր է լսել տարբեր տեսակի տեսակետներ, բայց դրանք պետք է ներկայացվեն իրավաչափ եղանակով։ Հայաստանի Հանրապետությունում բնականաբար եւ ինձ համար կարևորություն ներկայացնող մի իրավունք կա՝ խոսքի ազատությունը։ Չափազանց կարևորում եմ այդ իրավունքը, բայց կարևորում եմ նաեւ, որ այդ իրավունքը իրացվի իրավաչափ եղանակով։ Ենթադրում եմ տարբեր քաղաքական գործընթացներին վերաբերելի հարցեր են եւ ենթադրում եմ, որ հիմնական գաղափարը կայանում է հետեւյալում։ Եվ բազմից եմ ես սրա մասին խոսել, հիմա էլ եմ ասում, ես երբևէ որպես մարդու իրավունքների պաշտպան եւ որևէ այլ պաշտոնում չեմ դառնալու գործիք քաղաքական տարբեր ուժերի ձեռքում, անկախ նրանից, թե որ քաղաքական ուժերն են դրանք, եւ իմ գործունեությունը իրականացնում եմ բացառապես իրավական սկզբունքների եւ իրավական արժեքների եւ մարդու իրավունքներին վերաբերելի արժեքների հիման վրա։ Անում եմ եզրահանգումներ բացառապես այն դեպքում, երբ որ այս արժեքների հիման վրա ունեմ վստահություն, որ կարելի է նման եզրահանգումներ անել, իսկ այն հիմնական այսպես գաղափարները, հա, որ հնչեցվում են տարբեր տեսակի գործունեությունը, օրինակ ոչ պատշաճ իրականացնելու կամ ոչ ամբողջական իրականացնելու առնչությամբ, դրանք հիմնականում քաղաքական բնույթ ունեցող, հա, դիտարկումներ են, ավելին ասեմ, դրանք դիտարկումներ են, որոնք կարող են հանգեցնել նրան, որ մարդու իրավունքների պաշտպանը այո դառնա քաղաքական գործիչների կամ քաղաքական ուժերի ձեռքում գործիք։ Ես այդպեսին երբևէ չեմ դառնալու եւ ինձ համար շատ կարեւոր է նաեւ երաշխավորել, որ հաստատություն այդպեսին երբևէ չդառնա։ Բայց դեպքում, երբ որ կներեք Ալեն Սիմոնյանը թքեց քաղաքացու վրա, ինչու դուք որպես մարդու իրավունքների պաշտպան չդատապարտեցիք դա։ Երկակի ստանդարտները ինչքան է, բայց երբ որ ընդդիմադիրներին չի կարելի օրինակ խոսք հնչեցնել, իրանց բռնության կոչով քրեական գործեր են հարուցում, իսկ օրինակ վարչապետը կարող է ասել ասֆալտ կուտեցնենք, բորդյուր լիզել կտանք, ողնաշարներ կջարդենք։ Պետք լինի Բաքու կուղարկենք, Վարդաշեն կուղարկենք։ Ես բացառապես իրավական գործիքներով եմ խոսում բոլոր պետական մարմինների հետ, դարձյալ շեշտեմ, օրինակ երևի թե նկատած կլինեք, որ մենք կոնկրետ պետական մարմնի հետ կապված կայացրել ենք օրինակ խախտման որոշում, որը եղել է բացառապես իրավական մեթոդաբանության հիման վրա, որովհետև բացառապես նման մեթոդաբանության հիման վրա արվող եզրահանգումներն են, որ կարող են լինել անխոցելի, եւ բնականաբար, երբ որ կատարում ես այդ եզրահանգումը իրավական մեթոդաբանության հիման վրա, ոչ որևէ պետական մարմին, ոչ քաղաքացի եւ այլն չեն կարող պարզապես ասել, որ գիտեք, օրինակ, այստեղ այս հանգամանքը կողմնակալ էր կամ ոչ։ Իրավական մեթոդաբանությունը երբ որ պահպանում է, եթե հարցը գտնվում է մարդու իրավունքների պաշտպանի մանդատի կոնտեքստում, որի վերաբերյալ իդեպ մեր հանրային ընկալումները այնքան էլ ճշգրիտ չեն եւ շատ ձևախեղված են, իդեպ ասեմ, որովհետեւ նույնիսկ շատ իրավաբաններ ինձ երբեմն ձևակերպումներ են անում, որ օրինակ մարդու իրավունքների պաշտպանի հիմնական ֆունկցիան տարբեր հարցեր դատապարտելն է։ Միշտ դա այդպես չէ։ Մարդու իրավունքների պաշտպանը բոլորովին այլ տեսակի մեթոդաբանություն եւ մանդատ ունի։ Արատավոր դրսեւորումները պետք է, չէ՞, դատապարտել։ Բնականաբար, եւ կարծում եմ դուք տեսնում եք, որ արատավոր դրսեւորումները դատապարտվում են, որովհետեւ հրապարակային ես անընդհատ եմ խոսում այն մասին, որ մենք ունենք, օրինակ, ատերության խոսքի, քաղաքական մշակույթի շատ վատ, այսպես ասած, մակարդակ, եւ դա չի վերաբերում, օրինակ, հա, մի քաղաքական ուժի կամ մի քաղաքական գործչի։ Սա շատ ընդհանուր խնդիր է, եւ այս խնդիրը միանշանակ պետք է ստանա լուծում։ Բայց կխնդրեմ այսպիսով ավարտենք, որովհետեւ ես մի միջոցառման եմ շտապ։